Ես այնքան կուզեի այս վարկային պայմանագիրը ներկայացնել վարկային պայմանագրի հիմնական կառավարողը, կառավարիչը Տարոն Մարգարյանը։ Համոզված եմ, ունիկալ մտքեր կլսենք եւ ունիկալ բացատրություններ։ Հիմա երկու հարց, որ չկարողացա հարցի ձևով տալ։ Պարոն Արեն, խնդրում եմ կպատասխանեք, հա, կարմիր բլուր ասացիք, այս տարածքի մեջ կան մշակութային արժեքներ, գերեզմանատուներ եւ այլն, որոնք մտնում են մշակույթի ռեգիստրի մեջ, ռեգիստրի մեջ։ Երկրորդը, դուք մի այսպիսի արտահայտություն ունացիք, սա խիստ վտանգավոր է, կարծում եմ, եւ հստակեցնելու կարիք ունի, որ այս ճանապարհը, որի մասին դուք ասացիք, որի համար վարկեք վերցնում, ներառվում է հյուսիս հարավ ծրագրի մեջ։ Հարց եմ տալիս, եթե այս ծրագիրը մենք չենք հաստատում եւ թե այս վարկը չի լինում, ապա հյուսիս հարավ ծրագիրը Երևանով չի անցնում, այդ մասով կտրվում է հյուսիս հարավ այդ մեծ ծրագիրը, թե սա համընկնում է, այսինքն կրկնակի ֆինանսավորման խնդիր է առաջանում նույն հյուսիս հարավ ծրագրի մեջ։ Սա մյուս հարցը։ Հիմա մյուսը, հարգելի խորհրդարան, ներկայացումա ծրագրի հիմքը, կարևորությունը, անհրաժեշտությունը, օգտակարությունը, ուզում եք ես 30-40 հատ ծրագիր հիմնավորեմ, հիմնավոր, հուզվեք այնքան, որ պետք է վարկեր վերցնել այդ համակարգը բարելավելու համար, մանկապարտեզներ, հուշարձաններ, գյուղական ճանապարհներ, կոմպյուտերիզացիա, հազար ու մի բան, այնպես ներկայացնեմ, քեֆներդ կա, որ պետք է այդ փողը եկեք քվեարկենք, բայց կարելի է այսպես յուրաքանչյուրը իր վերմակը քաշի իր կողմ, մտածելով իր վրա, որ այդ համակարգը կարիք ունի փողերի, բայց արդյունքում ընդամենը չպատասխանել մեկ հարցի, իսկ այդ դրա արդյունքում 20-30 համակարգերը, որ իրար հետ գումարված արդեն 5 միլիարդի սահման անցել ենք, ով այդ պարտքիտերը, այս ձեր վարկը 15 տարի արտունյանը, արտունյալ է, շատ լավ, 15 տարի դուք չեք լինելու, մենք էստեղ չենք լինելու, Տիգրան Սարգսյանի իրա վերցրած միլիարդանոց պարտքերը գնաց ինքը ուրիշտեղ վայելելու, ով է սրա պատասխանը տալու, ինչու ենք մենք պարտք վերցնում ուրիշի մարելու պայմանով, ինչու ենք մենք անպատասխանատվությամբ այնքան պարտք վերցնում, որ եկող սերունդը չի կարողանալու մարելու։ Եկող տարվանից, հարգելի խորհրդարան, ես նոր հարցրի, 400 միլիոն դոլար է կազմելու մեր պարտքի մարումը, որը կազմելու է մեր բյուջեի 15%-ը։ Այդ ոնց, այսինքն եկող, մյուս և գնալով աճելու այդ թիվը, պարտքերը դուք պարտք եք վերցնում ուրիշի մարի, եղածնել արդյունավետ օգտագործում եք, ոչ, ահավասիկ հյուսիս հարավ ճանապարհ, դրա վնասը գիտեք ինչքան է կազմում, կարող եք ասել, քանի վթարա եղել, 30 կիլոմետրի ցածր արագությամբ գնացող ինչքան մեկ տնտեսական կորուստներ են ունեցել, կարող եք ասել, որ այս տարի արդեն ավարտված պետք է լիներ այդ ճանապարհը, չի ավարտվում և ծայրը չի երևում, արդյոք ճիշտ չէ, ու դա ԳԱԻ աշխատողների համար ընդամենը մարախ մտած փող աշխատել միջոց եք դարձրել, 30 կիլոմետրով միջազգային ճանապարհ, քանի տարի կարող է աշխատել, վնասն է շատ թե օգուտը, ու՞մ էր պետք ձեր այդ ծրագիրը, 2 միլիարդի չափ մոտավորապես այն պարտքերն է, որը միայն ճանապարհների վրա է գնում, դա կազմում է Հայաստանի պետական պարտքի 40%-ը, այսօր այդ ճանապարհով ոսկի էլ տանեք, չի փոխհատուցվելու, չի արդարացվելու, տնտեսական հիմնավորվածություն չկա։ Իմ ասածը հետևյալն է, պարոն Արյան, դուք շատ լավ որ պաշտուններ վարել եք ազգային ժողովի, ստրատեգիան, ռազմավարությունը, համալիր մոտեցումը կարագ ներկայացնեք, ինչի համար ենք այսքան պարտք վերցնում, ով է փակելու, որ միջոցներով ենք փակելու, և արդյոք սրանք վերադարձվող, վերարտադրվող վարկեր են, որի միջոցով գումար է գալու, որ ես այդ վարկերը փակեմ, ո՞ւմ համար է կանում, այսօրվա խնդիրը լուծելու, դրամի կուրսը պահելու, մենակ վերջի մի քանի ամիսների 600 միլիոն դոլար հավաքել եք պարտք, ինչի համար, ձեզ կտան այնքան ժամանակ, ինչքան ընդհանրապես էլ չեն տա Հայաստանին, բայց դուք այդ ռեզինը ձգելու եք ինչքան, ինչքան կարելի է պարտք վերցնել, 1.5 միլիարդով ենք ասում իշխանությունը հանձնել, դուք 6 միլիարդ եք հասցրել, 4 անգամ ավելացրել եք, սիրուն ներկայացնում եք, իսկ մեղրեցին ինչի համար Երևանի ճանապարհների համար վճարի 2000 դոլար ձեր ծիգի աշխատողի համար, ինչի համար, այսօրվա վիճակը թույլ է տալիս դրան, 2000 դոլար ցիգի ծրագիր եք անում, շատ լավ, գնա տոկոսնել ինչքան ասես հավաքենք, ով է տալու, ուրիշի համար բան ենք վերցնում, հետոյի համար, հետոյի տնտեսական զարգացումը կանգնեցնելու համար, 15% բյուջեի հանակ ման չի,
Լավելացեք, ով ինչքան բերում է, սիրուն ծրագիր բերեք ներկայացրեք։ Սա պետական մոտեցում չի։ Սա սեփական կարիքները լուծելու, սեփական խնդիրները լուծելու, իր ճանապարհային վարկերը ամենալավ ուտելու տեղն են, տոկոսային առումով, ամենահարմարն են։ Եվ այստեղ բացարձակ չկա ռազմավարական, բացարձակ չկա վաղվաղուրվա մասին մտածելու, բացարձակ չկա ռազմավարական մոտեցում վարկերի նկատմամբ։ Մենք բնականաբար դեմ ենք նմանատիպ վարկերին։